Արցախից հիվանդների հոսքը դեպի Հայաստանի Հանրապետություն պակասել է։ Սա դրական միտում է, նշանակում է, որ տեղում բժիշկները մասնագիտական մոտեցում են ցուցաբերում։ Արցախի բժիշկներին ու Հանրապետական Բժշկական Կենտրոնի պայմաններին ուղված գովեստի խոսքով սկսվեց սեմինարը, որի թեման քաղցկեղի վաղ հայտնաբերումն ու պրոֆիլակտիկան է։ Այցի նպատակը մեկն է՝ մեր գոլեգաների հետ Ղարաբաղում ստեղծել սերտ կապ, որը որ համոզվածում կտա իր արդյունքները, թե մասնագիտական վերլուծությունների, փորձի փոխանակում, տարբեր վիրահատություններ, ի վերջո նպատակը մեկն է, որպեսզի բարձրացնել Արցախում բուժական մակարդակը։ Հայաստանի առողջապահության նախարարության գլխավոր ուռուցքաբան ակադեմիկոս Հայրապետ Գալստյանը հանդես եկավ Հայաստանում հիվանդության բարձրթողությունը և տարածվածությունը թեմայով զեկույցով։ Այս հարցը ոչ միայն սոցիալական, այլ նաև ազգապահպան նշանակություն ունի, բացման խոսքում շեշտեց ակադեմիկոսը։ Քաղցկեղով հիվանդների թիվը աճում է ամբողջ աշխարհում։ Եթե 2000 թվականին 10 միլիոն մարդ է հիվանդացել, որից 8 միլիոնը մահացու ելքով, ապա 2020 թվականին այդ թիվը կրկնապատկվելու է։ Ցավոք սրտի, թե Հայաստանի Հանրապետությունում, թե Արցախում ուռուցքները հայտնաբերվում են 43% դեպքերում վաղ ժամկետ ու ուշ ժամկետում, երրորդ, չորրորդ փուլերում։ Եվ այդ հիվանդները համարվում են բարձրթողի իրավիճակում։ Հայաստանի Հանրապետությունում այս տարի գրանցվել է մոտ 8400 առաջնակի հիվանդ, որից 43% դրանք եղել են երրորդ, չորրորդ փուլերի հիվանդներ։ Այդ հիվանդներին արդեն կատարել որևիցե մասնագիտական խորհրդատվություն և բուժում ցավոք սրտի հնարավոր չէ։ 2020 թվականին այդ թիվը 10,000-ի կհասնի։ Դա կանխելու համար լուրջ ներդրումներ են անհրաժեշտ, նոր սարքավորումներ, մասնագետներ, նոր դեղերն էլ արդյունավետ են, բայց թանկարժեք։ Թանկ դեղորայքը հիմնականում վերաբերում է քիմիոթերապիային, բայց այստեղ կա այսպիսի մի հարց. Ամեն ամիս գրեթե ֆարմակոլոգիական կոմպանիաները ուրեմն ստեղծում են նոր դեղորայք։ Նոր դեղորայքը եւ տարգետ թերապիան անընդհատ ձեռք բերել այսօրվա մեր երկու հանրապետություններում, բնականաբար հասկանում եք, որ հնարավոր չի։ Կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում կա ֆիքսված մի ցանկ պետպատվերի սահմաններում, որը որ քիմիոթերապիայի դեղորայքը, հիմնական դեղորայքը տրամադրում է ուրեմն հանրապետությունը, բայց համավճարի սկզբունքով, այսինքն մի մասը վճարում է հիվանդը, մյուս մասը պետությունը։ Հիվանդության կանխարգելումն առավել արդյունավետ է, սկրինինգային ծրագրերն ու ընտանեկան բժշկի ինստիտուտի կայացումը իրենց արդյունքը կտան։ Սեմինարի նպատակը սովորեցնել առաջնային օղակում աշխատող բժիշկներին, ընտանեկան բժիշկներին, պոլիկլինիկայի ուռուցկաբաններին, պոլիկլինիկայի մյուս բժիշկներին, ովքեր որ շփվում են ժողովրդի հետ, որպեսզի մարդկանց ուղղորդեն մասնագիտական կլինիկաներ, և դա կտա իր արդյունքը պրոֆիլակտիկ նպատակով, այսինքն կսկսենք հայտնաբերել քաղցկեղը առաջին երկրորդ փուլերում, ի վերջո դա կապահովի երկար ապրելիություն։ Բնակչության սոցիալական կուլտուրան բարձրացնել է պետք։ Հայկինը վերջապես սովորեց գնալ պրոֆիլակտիկ ստուգման, իսկ դա հիվանդությունը վաղ շրջանում հայտնաբերելու ու այն բուժելու գրավականն է։ Մարինե Մկրչյան, Մերուժան Հայրապետյան, օր